Դարձյալ ձյուն, բուք, օդի ցածր ջերմաստիճան, ավտոճանապարհներին տեսանելիության անկում։ Չնայած այս ամենին երթևեկությունը չի դադարում, քանի որ բաց են ավտոճանապարհները։ Նինոծմինդա Ծալկա եւ Նինոծմինդա Հայաստանի Հանրապետություն տանող մայրուղին գլխավոր ուղի է մեր պետության համար, եւ ձմռան այսպիսի օրերին այն կարող է հաճախ փակվել։ Ճանապարհների վիճակի մասին հեռախոսակապով հարցազրույց ունեցանք Ջավախ ավտոգզա ընկերության մենեջերի հետ։ Պագոդա დღეს არა უშავს, ნორმალური ამინდია. გაწმენდილი გზები გაწმენდილია სასონხერის მიმართულებითა და დაკის მიმართულებითაც. Ծալկա եւ Հայաստանի Հանրապետություն տանող մայրուղին ամբողջովին մաքրված է ու աղապատված։ Ներկայումս ոչ մի խոչընդոտ չկա այդ ճանապարհների ուղղությամբ։ Ինչպես իր խոսքում ավելացրեց պարոն Ինասարիձեն, ինչքան էլ մաքուր լինեն ավտոճանապարհները, հարկավոր է զգուշանալ, ուշադրություն դարձնել անվադողերին ու այսպիսի օրերին տնից դուրս գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Добре.